կայացել այդ առաջարկները հիմնարկման փուլում այն ինչ կասեք։ Արդեն արադարձել է նախարարը ճանաչման խորհրդի կարգավորը, աշխատանքային պրոցես է, քննարկում ենք այդ առաջարկները, կշարունակում ենք մեր առաջարկները, այսինքն մեր աշխատանքային գործընթացը, որը մեկնարկել ենք որոշակի ժամանակ։ Մենք ինչ սկզբունքային առաջարկներ ունենք, և որն է մեզ համար սկզբունքորեն անընդունելի Ադրբեջանի կողմից ներկայացված առաջարկների մեջ։ Մենք արդեն իսկ հայտնել ենք, որ սկզբունքային անընդունելի դեր չկա, բնական է այդ առաջարկները լիարժեք չեն, այդ պատճառով հայկական կողմը ներկայացրել է իր առաջարկները, և այս պահին ընդառնում է աշխատանքային գործընթացը։ Դա ավելի հայտնի կետերն է խաղաղության օրակարգի վերաբերյալ, թե այդ ենթակետը ևս առաջարկել է ադրբեջանական կողմը։ Հիմնականում կետերի շուրջ է Ալ մոնիտորը գրել էր, որ Էրդողանը Փաշինյան պահանջ դրել Փաշինյանի առջև, որ պետք է ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարվի Հայաստանը նաև միջանցքը, միջանց պետք է տրամադրվի Սյունիքով, այդպիսի պահանջներ դրվել են Թուրքիայի նախագահի կողմից։ Նման պահանջներ երբևիցե չեն հնչեցվել, որևէ նման պահանջներ չկան, գործընթացը հակառակ երկու կողմերից հաստատվել է, որ ընդառնում է առանց նախապայմանների և այդ դրամաբանությունը պահպանում։ Բայց Էրդողանը հանդիպումից հետո հայտարարեց, որ նախապայմաններ չունի Թուրքիան, սակայն նշեց, որ Հայաստանը և Ադրբեջանը պետք է քննեն խաղաղության պայմանագիր, և այդ պարագայում նոր Թուրքիայի օթային ճանապարհային երկաթուղային ճանապարհները կբացվեն։ Արդյոք սա նախապայման չէ արդեն։ Ուղղակի մեն չէր ներկայացրել որպես նախապայման, դա ներկայացրել որպես ավելի նպաստող գործընթաց խաղաղության հաստատման տարածաշրջանում, սակայն զուտ երկու հարաբերությունների կարգավորման գործընթացը կոնտեքստը որը նախապայման չէ ներկայացրել, հակառակ ընկողները հաստատում են այդ մոտեցումը։ Պարոն Հովհաննեսյան, և հայտնի դարձավ, որ ԵՄ-ն քաղաքացիական առաքելության պետք է ուղարկի Հայաստան-Ադրբեջան սահման, նախ ճշտենք, որտեղ են տեղակայվելու։ Դեռ քննարկում են այդ հարցերը, այսօր կժամանի տեխնիկական խումբ Եվրոմիությունից, որը կքննարկի ձեր նշված հարցերը, և այն բոլոր այն չափանիշները համաձայնվելու պետք է տեղակայվի Եվրոմիության հաստատավանդակը։ Ալ մոնիտորը նաև գրել էր, որ Փաշինյանը խնդրել էր Էրդողանից նպաստել Ադրբեջանց հայ գերիների ազատ արձակմանը վերադարձին, այդպիսի բան կա թվում։ Ես նման տեղեկության չեմ տիրապետում։ Եվ մի կողմից ստացվում է, որ ԵՄ-ից առաջարկում են կարևմուտքից, մյուս կողմից էլ հապում է ևս իր հերթին ցանկություն հայտնեն, որպեսզի դիտորդներ ուղարկեն ռուսական կողմից։ Փաստորեն ավելի դժվար երկընտրանքի առաջ է կանգնած հայկական կողմը, որին պետք է նախապատվություն ուղարկի։ Անախտակ չկա, մենք բաց ենք բոլոր այն առաջարկների որոշնորի կամ ռապանդի մեր անվտանգությունը, որոշնորի կապահովի միջազգային հանրության դիտարկման, որպեսզի խուսափենք այն իրավիճակի, որը ունեցավ սեպտեմբերին։ Այս պահին մենք չենք լսել նման առաջարկություն կամ նման առաջարկություններին, որտեղ շատերը ասում են, որ այստեղ թաքնված մեծ վտանգ կա, որտեղ այդպիսի ցանկություն կարող է Թուրքիայի կողմից ևս ինչ-որ։ Դեք չեն կարող խոսալոթի մեջ նման առաջարկություն կամ որևէ կոնկրետ առաջարկ չի ներկայացվել, այդ ամբողջ կրնի մեջ նման դարձի դրա։ Եվ զորքերի հետ քաշման հետ կապված, այս հարցում նաև միջազգային հանրության հետ կոնսենսուսն է, բացի այդ առարություններից, դենք ինչ պիտի անի միջազգային հանրության, միջազգային մեր գործընկերները, որպեսի զորքերը հետ քաշվի։ Մենք շարունակում ենք պահել այդ առաջարկը, օգտագործել բանակցային գործընթացում, և ինչպես նշեցի, կարող միջազգային հանրության շատ դրական է վերաբերում։ Առավել դե գոնե հայտարարությունները անհրաժեշտ են, որպեսզի գործընթաց առաջ տանեն այլ միջոցների մասին։ Եվ հիմա արևմուտքից ինչ առաջարկում են կողմնակցել հայ-ադրբեջանական սահմանի կարգավորման հետ կապված։ Արևմուտքից ոչ թե կոնկրետ առաջարկներ են, այլ ջանքեր են, որպեսզի աջակցեն երկու կողմերի գան այդ ընդհանուր հաշտարանին, այլ գործընթաց։ Մի հարց է, ԱՄՆ պետք է Արդողանի հետ խոսակցությունից հետո հայկական կողմի տարածած հաղորդագրության համաձայն
պետք է քննարկվեն Բաքվի եւ Ստեփանակերտի միջև շփումների հատ հնարավորությունները, այդպիսի նախադրյալներ կան թե ոչ։ Չէ, դա ուղղակի միշտ էլ քննարկվում է երկխոսության հնարավորությունը, լինի դա ԱՄՆ-ի հետ գործակցության կամ այլ ֆորմատներով, այսինքն որևէ այս դոր էլեմենտ չկա։ Պատմություն